6 ամիսը մեկ ԱՄՆ վերադառնալը բավարար չէ ձեր green card-ը չկորցնելու համար։ Շատերը կարծում են, եթե մենք հաճախ ճանապարհորդում ենք ԱՄՆ, ապա ամեն ինչ օրինական է։ Դա այդպես չէ։ Իրականում մշտական բնակություն հաստատելու համար շատ կարևոր է, թե որ երկրում եք իրականում բնակվում և որտեղ եք իրական և մշտական կապեր հաստատում։ Հետևաբար ԱՄՆ-ում դուք պետք է ունենաք տուն կամ վարձակալած բնակարանի պայմանագիր, կոմունալ վճարումներ ձեր անունով, բանկային հաշիվներ և կրեդիտ քարտեր, ֆինանսական ակտիվություն և եթե ունեք երեխաներ, ապա իրենք պետք է գրանցված լինեն ամերիկյան դպրոցում։ Եվ որն է ամենամեծ սխալը, երբ դուք չեք վճարում ԱՄՆ նահանգային և դաշնային հարկերը։ Չվճարելով ԱՄՆ պետական հարկերը, դուք ուղղակիորեն հայտարարում եք ԱՄՆ պետությանը, որ դուք չեք համարում այդ երկիրը որպես ձեր մշտական բնակության վայր։ Եթե ձեր կյանքը հիմնականում ԱՄՆ-ից դուրս է, ապա ձեր green card-ը վտանգի տակ է։ Հետևեք իմ էջին և ձեր կյանքի կարևոր իրավաբանական և իմիգրացիոն հարցերի համար զանգահարեք մեր գրասենյակ։